Գորիսի պետական համալսարանից 39 ուսանողներ ստացել են կրթաթոշակ։ Բոլոր դպրոցներից 61 աշակերտներ դրամական աջակցություն։ Մոտ 1 ամիս առաջ ուսանողների աշակերտների շրջանում հայտարարվել է շրադրությունների մրցույթ, Գորիս քաղաքի հիմնախնդիրները եւ դրանց լուսման ուղիները խորագրով։ Պատահաղացումը Գորիսի գամա բաց բաժնետիրական ընկերության տնօրեն Տիգրան Կարապետյանին էր։ Դրամական աջակցությունը եւ կրթաթոշակները բարեպայծ ծերուն հիմնադրամի կողմից է տրամադրվում։ Գամա ընկերությամբ համաներդրմամբ։ Բարեպայծ ծերուն հիմնադրամի տնօրենի խոսքերով այսկեր փորձում են խրախուսել երիտասարդներին նորարարական գաղափարները կյանքի կոչելու նպատակով։ Յուրօրինակ ոգևորություն է ապրում, որ մեր երիտասարդությունը այս հեռավոր մարզում դեռ ունի լուրջ ստեղծագործական պոտենցիալ եւ ինքը կարող է, այո, ինչու՞ չէ, նաեւ ամբողջ Հայաստանի համար նոր մոդել մշակող այդ երիտասարդական շերտը հանդիսանա։ Շատ բարդ խնդրի առաջ կանգնեցինք եւ պարզվեց, որ բոլորը հաղթող են։ Այն բոլոր աշխատանքները, որոնք որ ներկայացված են, բոլորն էլ հաղթող են ճանաչվել։ Բոլոր շարադրությունների արդյունքներն ամփոփվել են։ Ներկայացվել են ուսանողների կողմից վերհանված նախնդիրները եւ դրանց լուսման հնարավոր մեխանիզմները։ Վերհանված խնդիրները վերաբերվում են ամենատարբեր ոլորտներին. արտագաղթ, աշխատատեղերի բացակայություն, ախտոտվածություն, սպորտային մշակութային պասիվ կյանք եւ այլն։ Երիտասարդները բոլոր խնդիրների հաղթահարման հիմնական ուղղություններն են դիտարկել՝ զբոսաշրջության, գյուղատնտեսության, արդյունաբերության զարգացումը։ Առաջին հերթին մեր ուսանողները եւ մեր դպրոցահասակները անդրադարձել են սոցիալական ոլորտի հիմնախնդիրներին։ Գործազրկության բարձր մակարդակ, արտագաղթ, սոցիալապես անապահով ընտանիքներ, աղքատ ընտանիքների մեծ թիվ եւ ցածր աշխատավարձ։ Որ ես ինքս երբ որ կարդում եի շարադրությունները, այսպես հաճելիորեն զարմացա, որ այսքան գաղափարագիր ու հետաքրքիր առաջարկներ ունեցող ուսանողություն ունենք, երիտասարդություն ունենք, բայց միևնույն ժամանակ այսքան չլուծված խնդիրներ։ Օգտագործեք ձեր մտավոր պոտենցիալը, ամեն ինչ մի թողեք այս սպիտակ թղթի վրա ու մի գրեք, մի պարփակեք, եղեք ակտիվ, եղեք մասնակից եւ դուք եղեք այդ փոփոխությունների կրողը։ Վերհանված խնդիրների առաջարկների վերաբերյալ իր տեսակետն արտահայտեց նաև Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը, ընդգծելով, որ արդյունավետ քաղաքականության իրականացման արդյունքում Լեռնահայաստան հիմնադրամի աջակցությամբ կփորձեն հաղթահարել համայնքի առջև ծառացած խնդիրները։ Բոլոր նախնդիրների մասին մենք իհարկե ուշադրի լսում ենք, ականջալուր ենք, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ առաջիկայում նաեւ մեր մտածողության, աշխատանքի տրամաբանության մեջ մենք էական ծրագրային փոփոխություններ եւ գործիքներ ենք առաջարկելու։ Միջոցառմանը ներկա էր նաև կրթության և գիտության փոխնախարար Մանուկ Մկրչյանը։ Ես ինչ կմաղթեի երիտասարդներին, որ նրանք անպայման լուրջ հիմնավորված պատկերացումներ ունենան, թե ինչպիսի ապագայում են իրենք ուզում ապրել։ Գորիսի պետական համալսարանում տեղի ունեցած միջոցառումը նվիրված էր նաև այս տարվա շրջանավարտներին։ Համալսարանի ռեկտոր Հյուրի Սաֆարյանը շնորհավորել է բոլոր ուսանողներին, մաղթելով նորանոր հաջողություններ։ Շրջանավարտները եւս անմասն չեն մնացել շնորհավորանքներից։ Շնորհակալական խոսքեր են հղել պրոֆեսորադասախոսական կազմին, համակուրսեցիներին։ Գորիսի պետական համալսարանում տեղի ունեցած միջոցառումը ավարտվել է մշակութային երաժշտական ծրագրով։